Բարև ձեզ, դուք դիտում եք օրագիս լրատվականի օրվա գլխավոր թողարկումը, հիմնական թեմաներին նախ ծանոթացեք, համառոտ տեսաշարով։ Անցնող գիշեր Ղարաբաղ-ադրբեջանական սահմանը դարձյալ անհանգիստ է եղել հակարակորտը հրադադարի պահպանման ռեժիմը խախտել է 60 անգամ։ Կայացել է Հայաստան համահայկական հիմնադրամի «Իմ Արցախ» ամենամյա հեռուստամարաթոնը, որի ընթացքում հավաքագրվել է 15,428,777 ամերիկյան դոլար։ Հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովն այսօրվա նիստում միաձայն որոշել է «Գազպրոմ» Արմենիայի կողմից սպառողներին վաճառվող բնական գազի նոր սակագները։ Հայաստանի հանրային հեռուստաընկերությունը տոնել է հիմնադրման 60-ամյակը, հեռուստատեսության հոբելյանական երեկոյի ընթացքում եղել են նաև պարգևատրումներ։ Մշակութային Գյումրին այսօր այս խորագրով ամեն 5-7 Գյումրու տեխնոլոգիական կենտրոնում կանցկացվեն հանդիպում քննարկումներ։ Գյումրու վարդանանց հրապարակում սկսվել են քաղաքի գլխավոր տոնածառի տեղադրման աշխատանքները, մետաղական հիմնակմախքը ամբողջական տեսքի կբերվի մինչև դեկտեմբերի 1-ը։ Երաժշտությունը մշակույթի ամենանուրբ միևնույն ժամանակ ամենաազդեցիկ ոլորտներից մեկն է, երաժշտագետ Վարդգես Ադամյանի հետ հանդիպել է Լուսինե Պողոսյանը։ Բաղդադից 100 կիլոմետր դեպի հարավ գտնվող Էլ Հիլա քաղաքում տեղ ունեցած բեռնատարի պայթուն հետևանքով մոտ 100 մարդ է զոհվել, որոնց մեծամասնությունը իրանցի ուխտագնացներ են եղել։ Այսօր առավել մանրամասն նոյեմբերի 24-ի լույս 25-ի գիշերը Ղարաբաղ-ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծում հակարակորտի կողմից հրադադարի պահպանման ռեժիմը խախտվել է շուրջ 60 անգամ, որի ընթացքում տարբեր դրամաչափի հրաձգային զինատեսակներից հայ դիրքապահների ուղղությամբ արձակվել է ավելի քան 900 գրակոց։ Շփման գծի հյուսիսարևելյան ուղությամբ ադրբեջանական զինուժը կիրառել է նաև 60 մմ-անոց ականանետ։ Պաշտպանական բանակի առաջապահ զորամասերը շարունակել են վստահորեն իրականացնել իրենց առջև դրված մարտական խնդիրը պատասխան գործողությունների դիմելով միայն խիստ անդրաշեշտության դեպքում։ Հայաստան համահայկական հիմնադրամի «Իմ Արցախ» հեռուստամարաթոնի ժամանակ այս տարի հավաքվել է 15,428,777 ամերիկյան դոլար։ Նշենք, որ հեռուստամարաթոնը ամենամյա է, այն կազմակերպվում է արդեն 19-րդ անգամ։ Հավաքված ամբողջ գումարն այս տարի ուղղվելու է Արցախի տուժած բնակավայրերի վերականգմանը, խաղաղ բնակչության անվտանգության ու պաշտպանության նոված միջոցառումներին, ինչպես նաև Արցախի բազմազավակ ընտանիքների համար առանձնատների կառուցմանը։ Բացի դրանից կան նաև նպատակային հատկացումներով ծրագրեր Հայաստանի և Արցախի համար։ Նախագահ Սերժ Սարգսյանն այսօր խորհրդակցություն է հրավիրել նվիրված Հայաստանի մի մակրոտնտեսական զարգացումներին և 2017 թվականի պետական բյուջեի ծրագրային ցուցանիշներին։ Հայաստանի Հանրապետության ֆինանսների նախարար Վարդան Արամյանը ներկայացրել է 2016 թվականի տարեկան սպասողական և մակրոտնտեսական ցուցանիշները, պետական բյուջեի հոսքերը, այդ թվում բյուջետային մուտքերի և ծախսերի սպասողական ցուցանիշները, ծրագրված ցուցանիշներից շեղումները, դրանց բացատրությունները։ Ֆինանսների նախարարը ներկայացրել է նաև 2017 թվականի պետական բյուջեի ծրագրի նախագիծը այս փուլում, ռիսկերը, դրանց կառավարման հնարավոր սցենարները, ինչպես նաև տեղեկատվություն է ներկայացրել 2017 թվականի պետական բյուջեի ծրագրի նախագծի ազգային ժողովի քննարկումների արդյունքում ստացված առաջարկների մասին։ Խորհրդակցությանը մասնակցել են Հայաստանի վարչապետ Կարեն Կարապետյանը, Հայաստանի փոխվարչապետ միջազգային տնտեսական ինտեգրման և բարեփոխումների նախարար Վաչե Գաբրելյանը, Հայաստանի նախագահի աշխատակազմի ղեկավարը, Հայաստանի կենտրոնական բանկի նախագահ Արթուր Ջավադյանը, ֆինանսների նախարար Վարդան Արամյանը և այլ պաշտոնատար անձինք։ Հանրապետության նախագահ խորհրդակցության մասնակիցների ուշադրությունն է հրավիրել տնտեսական աճի խթանմանը, բյուջեի կատարողականի ռիսկերի նվազեցման ուղված որոշակի հարցերի վրա տվել համապատասխան հանձնարարականներ։ Հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովը այսօրվա նիստում միաձայն որոշել է «Գազպրոմ» Արմենիա փակ բաժնետիրական ընկերության կողմից սպառողներին վաճառվող բնական գազի նոր սակագները։ Ըստ այդմ «Գազպրոմ» Արմենիայի կողմից կառավարության որոշման համաձայն տարեկան սոցիալապես անապահով ընտանեկների սպառողներին վաճառվող մինչև 600 խորանարդ մետր բնական գազի համար որոշել է սահմանել 100 000 դրամ վճար ներառյալ ավելացված արժեքի հարկը։ 600 խորանարդ մետրը գերազանցող բնական գազի համար տարեկան 139 000 դրամ։ Վերաբերում է ներկայացված նախագծին, կարծում եմ այստեղ ամեն ինչ ասվեց, հարցերի միջոցով ճշգրտվեց, ելույթների միջոցով հստակեցվեց, լրացուցիչ բան չեմ ուզում ասեմ, ներկայացված նախագիծը դնում եմ քվեարկության, ովքեր են կողմ նախագիծը ընդունելու համար, կարծում եմ քվեարկել։ Դողնել, դեմ։ Քաղաքացիների վրա, բոլոր սպառողների վրա ազդեցությունը կլինի 13 միլիարդ 400 միլիոն դրամ չվճարել։ Այսքան կստանան մեր սպառողները, որից այսքան քիչ կվճարեն սպառված գազի դիմաց համատած նախքին, նո ասենք, սակագնի հետ։ Դա վնասն է ձեր ընկերությանը։ Դա, այո, մեր չստացված հաստատ։
Ընթացիկ տարվա հունիսին Արտիկում հեղեղի հետևանքով տուժած ընտանիքները շուտով կավարտեն իրենց բնակարանների շինարարական աշխատանքները, դրանց իրականացման համար Հայաստանի պետբյուջեից ժամանակին բոլոր ընտանիքները ստացել են փոխհատուցում։ Գումարները բնակիչներին փոխանցվել են առանց խնդիրների, յուրաքանչյուր ընտանիք ստացել է իր կրած վնասին համարժեք գումար։ Այն հաշվարկվել է իրականացված գույքագրման արդյունքում համապատասխան հանձնաժողովի կողմից։ Այստեղ չեմ ինան ես տորներս հարցել, ինչ կնան եմ, հախա էլա եմ վերևը, սեկա բալինք տանայ ու ավտոն խոտայս է, հանեն ծելախի դեմինց էդ ավտոն, ինչև եկա բալինք վերջերի տեն ինձ հասակ կարմին վերեն, լավ ծներից վեր, ոսի ավտոն էլ ուվ, հախա Եսան կորան հնար այդ պարտիրության, այդ տեստրումի պարտիրության հրելուկա։ Լևիկ Մողրովյանը մինչ օրը սահու սարսափով է հիշում այս տարվա հունիսի 24-ի իրիկնապահը, երբ սելավն իր հսկա քարապեգորներ բերելով ավերեց Արթիկի մոտ 2 տասնյակ ընտանիքի բնակարանները, անասնագոմերն ու բանջարանոցները։ Նյութական վնասից բացի, ապրած ստրեսի հետևանքով Լևիկ Պապն այսօր կանգնած է առողջական լուրջ խնդրի առաջ։ Մողրովյաններն էլ մյուսների նման կառավարության կողմից ստացել են իրենց գրած վնասին համարժեք փոխհատուցում 3.5 միլիոն դրամի այս ընտանիքին հատկացվել։ Վերջիններս սակայն գով չեն իրենց բաժին հասած գումարի չափից։ Եթե դիտային թող տուժածներին համավասար տային, ոչ թե մեկին հանեին եսի մուր, մեկին է գցել։ Ձեր հաշվարկը ո՞նց են արած, ես ասել են, ի՞նչն են հաշվարկել։ Հա, լրիվ տավ, սա ինչ որ ունի պճացած, ինչ որ ճարտել է մեբելներից հետ, տանեղածածից հետ, ավտոներից հետ, սա լրիվ հաշվարկի տարի։ Միրանք են հաշվարկել, նենիք կսե ես խաբար չեմ, մազպետարանն է հաշվարկել, մազպետարանը կսե ես խաբար չեմ, ձեր քաղաքապետարանն է հաշվարկել։ Ենի գնոր վրա գտնե, ենի գնոր։ Հրի ունեցածը սպճացել է, հիշ մի բան չէ մնաց է։ Այդ որ դիմաց ընձի հադուցին 3 միլիոն ու կես։ Հուսաստան եմ եղել, նոր սելավն եղել է, հեգել եմ, ավտոն հանել ենք, չամրի միջ են ան, հիշխուր կատպես գցած է դուր։ Որ օգտագործելու դարձնելու համար 200-250 դրամ փող է պետք, որ կենանամ սաղ այդ մեջը, տիատեստիկը սաղ քանդած տապածը, որ կենանամ դարձնեմ ավտոն։ Զապճաստի է չեն վերցեն, որ տամ զապճաստեն են ավտոն կանդեն, 100,000 դրամի պես ավտոն, 3,500 դոլար տվե առել էի, հան, հեմ մենացել է, որ 100,000 դրամի տամ կանդոց։ Գումարների բաշխումից քաջատեղյակ է Արթիկի նախկին համայնքապետ Արսեն Աբրահամյանը, ընդգծում է, սելավից տուժած ընտանիքները հավասար չափով գումար ստանալ չէին կարող, քանի որ գումարները հաշվարկվել են յուրաքանչյուրի կրած վնասին համարժեք։ Գումարների բաշխումը կատարվել է ոչ թե իմ կողմից, ոչ թե այլանձի կողմից, ոչ թե վարչապետի կողմից, այլ հանձնաժողովի կողմից, եւ մարդիկ այդ գումարները ստացել են, երբ որ իրենք միամիջապես պետ բյուջեից ֆինանսավորվել են իրենց անձնական հաշիվների վրա, այսինքն որևէ մեկը ինչ որ գանձապա կամ ինչ որ այլ միջանկյալ օղակ մարմին կամանց այդ գումարների բաշխմանը չի մասնակցել, որպեսզի խնդիրներ այդտեղ որևէ խնդիր չկա, բոլորի գումարները բավարար են, որպեսզի իրենք կարողանան իրենց տները նորոգել։ Արտիկում հեղեղումների հետևանքով վնասված շենք շինությունների բնակիչներին աջակցություն ցուցաբերելու նպատակով Հայաստանի Հանրապետության պետբյուջեից ընդհանուր առմամբ հատկացվել էր 22 միլիոն 350,000 դրամ, սրանից զատ առանձին տողով հատկացում է եղել 2 միլիոն 430,200 դրամի չափով գյուղատնտեսական կենդանիների եւ մշակաբույսերի ցանկատարածություններին պատճառված վնասի դիմաց աջակցություն ցուցաբերելու նպատակով։ Արվել է ամեն ինչ բնական աղետի հետևանքները մեղմելու եւ տուժած ընտանիքների հոգսը թեթեվացնելու համար, ասում է Արսեն Հրահամյանը, և գոհ և դժգոհ ընտանիքները և իրենց բնակարանների շինարարությունն են սկսել և կարողացել են սելավի պատուհասած դժվարություններից գլուխ հանել։ Շատերի բակերը դեռ շինհրապարակներ են հիշեցնում, մինչ տարեվերջ աշխատանքների մեծ մասը կավարտվեն, նրանք այնուհետ կշարունակվեն գարնան գալուն պես։ Միայն թե այսօր լուրջ մտավախություն ունեն, արտիկցիներն ասում են, հեղեղման հիմնական մեղավոր հեղեղատարն այդպես էլ մնացել է խնդրահարույց, անցնող ամիսներին հնարավոր է եղել մասնակի մաքրման աշխատանքներ իրականացնել ընդամենը, մեծ աշխատանքը մեծ գումար է պահանջում, հատկապես վտանգավոր է մարտ ամիսը։ Մի վտանգավոր է, հենց եկա մարտ ամիսը նույնց, պետի կայնին կրախի առաջ, 20 օր հետո պետի կայն օր վերանորոգման համար, մինչև այսօր պետի կանել է, մարտ ամիսն եկավ նորից նույն հեղեղը նույն բանը, բայց ես աշխանի կարող չի անի, եսի առազնա հատուկ դեպքերով ասպես եղավ։ Դարի այու դողով կրնաս կրնիս։ Ուղիղ մեր դուռը կեր, տաստեղ մենք 3 տուն ենք։
Այս խնդիրը հնարավոր է առաջիկայում լուծում ստանա, Արտիկի քաղաքապետ Մխիթար Վարակյանն ասում է, զրույց է ունեցել Հայաստանի Հանրապետության բնապահպանության նախարար Արծվիկ Մինասյանի հետ, քննարկվել է գործողությունների ծրագիր կապված սելավատարի մաքրման հետ։ Հիմի ծրագիր ենք ներգրավելու սելավատարերի մաքրման աշխատանքները կատարելու համար, տեսնենք անպայման կաշխատենք սելավատարի մաքրման աշխատանքները կատարել։ Արմենուհի Մինասյան, Արման Գասպարյան, Օրագից։ Հայաստանի հանրային հեռուստաընկերությունը տոնել է հիմնադրման 60-ամյակը 1956 թվականի սեպտեմբերի 9-ին խորհրդային իշխանությունը թույլ տվեց Հայաստանում ևս ունենալ հեռուստատեսություն և նոյեմբերի 20-ին եթեր հերարձակվեց առաջին հաղորդումը։ Երկնագույն էկրանից առաջին անգամ հայ հեռուստադիտողին հայերենով ողջունեց առաջին հաղորդավարուհի ժողովրդական արտիստ Նարա Շլեփչյանը։ Հեռուստատեսության հոբելյանական երեկոյի ընթացքում եղել են նաև պարգևատրումներ։ Կարծում էին, որ այս կախարդական արկը եկել է փոխելու մեր կյանքը, մեր այսօրը, վաղը, ինչ չէ նաև անցյալի մասին մեր պատկերացումը հետ։ Ամեն բան պատրաստ է կախարդական եթերը սկսելու համար, մնում է միայն սեղմել կոճակը։ Սեղմվեց կոճակը և 1956 թվականի նոյեմբերի 20-ին Հայաստանի առաջին հեռուստատեսության հաղորդավարուհի Նարա Շլեփչյանը տվեց առաջին եթերի մեկնարկը։ Անցյալը 60 տարի դժվար է պատկերացնել, թե արդյոք այսքան հիշարժան կլիներ այդ օրը, եթե առաջին հաղորդավարը չլիներ Նարա Շլեփչյանը։ Հավանաբար ստացվել է։ Ստացվել է և ժողովուրդը ինձ պատասխանել է իր մեծ սիրով, հարգանքով և բարձր գնահատականով, և որի համար ես շնորհակալ եմ և երախտապարտ եմ մեր ժողովրդին, և որը համարում եմ իմ կյանքի կարևորագույն ձեռքբերումներից մեկը։ Հայաստանի հեռուստատեսությունը դժվարին ճանապարհ անցավ։ 1973 թվականի մայիսի 1-ից եթեր հեռարձակվեց առաջին գունավոր պատկերը։ Այն ժողովրդի կյանքում բեկումնային իրադարձություն եղավ ու միահյուսվեց մարդկանց առօրյային։ Ասում են, Աստված մարդուն ստեղծել է իր դեմքով ու կերպարով, մարդն էլ ստեղծել է հեռուստատեսությունը իր դեմքով ու կերպարով։ Մնում է այդ դեմքը միշտ մարդկային պահել։ 60 տարի դա մի ամբողջ կյանք, մի կյանք, որտեղ դու հետ ես դառնում ու տեսնում ես, թե դու ինչ ես արել։ Եվ հասկանում ես, որ շատ մեծ ներդրում է թողել մեր հեռուստատեսությունն ու ռադիոն, ես սրտան շնորհավորում, ինձ համար իսկապես այս տոն է, որովհետև շատ փոքր է, ես հիշում եմ, որ ինչքան անհամբեր սպասում էի բոլոր այդ հաղորդումներին։ Հեռուստատեսությունը մեր կյանքում ինքը երևի մեր ընտանիքի անդամն է։ Հեռուստատեսությունը թեև 60-ամյա է, բայց բոլորովին թոշակառուճը, երիտասարդը, ժպտերես, թրվռում, վազվզում։ Ես եմ շնորհավորում Շիրակ հեռուստաընկերության նույնպես, քանի որ սա ոչ թե ինչ-որ կոնկրետ մի հեռուստաընկերության 60-ամյա հոբելյան է, այլ հայկական հեռուստատեսության 60-ամյա հոբելյանն է, իսկ հայկական հեռուստատեսությունը իր մեջ պարունակում է բոլոր հեռուստաընկերությունները, այդ թվում նաև հանրայինը։ Հեռուստատեսությունը շատ բարդ և շատ հետաքրքիր մեխանիզմ է և շատ հետաքրքիր ճանապարհ է անցել, առաջին օրվանից աշխատել է առաջին հերթին կրթական հաղորդումների վրա, որպեսզի կրթի հեռուստադիտողին և թելադրի ճաշակ, և ես շատ կուզեմ, մաղթում եմ այսօրվա երիտասարդության, որպեսզի նույն սկզբունքով այսօր աշխատեն, թելադրեն ճաշակ։ Կառավարության անունից և մեր բոլորի անունից շնորհավորել հեռուստատեսության 60-ամյակին և ցանկանալ, որ այսօդ եթերը լի լինի որակով, որակյալ ծրագրերով, լինի բոլորի հաճելի և անբաժան ուղեկիցը և մեր ժողովրդի համար կատարի թե լուսավորչական ու կրթական, թե զվարճութային գործառույթ։ Օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոնում կայացած հանրային հեռուստաընկերության 60-ամյակին նվիրված տոնական միջոցառումը ոչ միայն առաջին հեռուստատեսության տոնն էր, այն համընդանուր է, քանզի հենց առաջինից է սկսվել հայաստանյան ամբողջ հեռուստատեսային ոլորտի հիմնադրումը։ Մենք այսօր ժառանգորդ ենք այն հեռուստաընկերության, որի նվիրյալներից օրինակ վերցնելով այսօր աշխատում ենք և այս պահին ձեր կողքին ենք։ Ես շնորհավորում եմ Հայաստանի հեռուստաընկերության երախտավորներին, իհարկե նաև այն մարդկանց, ովքեր ցավոք այսօր մեր կողքին չեն։ Շնորհավորում եմ իհարկե Հայաստանի բոլոր հեռուստաընկերությունների աշխատակիցներին, քանի որ սա տոն է
մեր բոլորի համար։ Հեռուստատեսությունը խորհրդային ժամանակաշրջանում անցնելով կայացման և զարգացման ճանապարհ կարողացել է ճանաչել տալ հանրությանն իր ինքնությունը, նաև լրջագույն ներդրում է ունեցել անկախության ձեռքբերման գործում։ Ես շատ մեծ և կարևոր եմ գնահատում հեռուստատեսության դերն ու նշանակությունը մեր անկախության գործընթացում։ Ուստի ուզում եմ նաև խոնարհվել հեռուստատեսության այդ տարիների աշխատակիցների առջև։ Գիտեք, շատ դժվար էր, երբ երկրաշարժի տարիներին ցավը սրտում մեր լրագրողները կարողանում էին ապահովել ռեպորտաժներ այդ դաժան և ծանր մարդկային ճակատագրերի մասին։ Շատ դժվար էր, երբ Արցախյան ազատամարտի տարիներին առաջնագծից կարողանում էին հերոսաբար, անznազոհաբար ռեպորտաժներ ապահովել մեր հանրությանը տեղեկացնել մեր հերոսների մասին։ Ես կարծում եմ, սա իսկական հերոսություն է, որը արժանի է խոնարհման։ Երևի թե բոլոր մարդիկ, ովքեր 60 տարիների ընթացքում աշխատել են, ամեն օր կարողացել են հերոստատեսությունում անել անհնարը, որպեսզի հանրային հերոստատեսության էկրանից ներկայանան լսարանին հավուր պատշաճ։ Նորագույն տեխնոլոգիան երի դարաշրջանում թվում է, թե հեռուստատեսությունն իր տեղը զիջելու էր համացանցին, սակայն հայաստանյան հեռուստալսարանը դեռ կայուն է։ Հեռուստատեսությունը դեռևս պահպանում է իր դիրքերը և արձանագրում նոր հաջողություններ, մեծապես նպաստելով նաև հայապապանության գործընթացին։ Մարիամ Խալաթյան, Կարապետ Արաքելյան, Օրագից։ Մոսկվայում 89 տարեկանում կյանքից հեռացել է անվանի հայազգի ավիակոնստրուկտոր Հովանես Միկոյանը, որը MiG-29 կործանիչի ստեղծողներից մեկն է։ Միկոյանն ամբողջ աշխարհում աշխատել է հորեղբոր Արտեմ Միկոյանի հիմնած կոնստրուկտորային բյուրոյում, որտեղ սկզբում եղել է առաջատար ինժեներ, իսկ հետո գլխավոր կոնստրուկտորի տեղակալ։ Հայտնի է, որ 4-րդ սերնդի MiG-29 կործանիչի նախագծի համար Միկոյանն արժանացել է ԽՍՀՄ պետական մրցանակի ու մինչ կյանքի վերջ եղել է Ռուսաստանի MiG ինքնաթիռաշինական կորպորացիայի խորհրդական։ Հովանես Միկոյանը 1945 թվականին ավարտել է Դուշանբեի ավիացիոն տեխնիկական ուսումնարանը, 1953 թվականին Մոսկվայի Ժուկովսկու անվան ռազմաօդային ճարտարագիտական ակադեմիան։ Շարունակում ենք լրատվությունը մշակութային Գյումրին այսօր հենց այս խորագրով ամեն 5-7-ի Գյումրու տեխնոլոգիական կենտրոնում կանցկացվեն հանդիպում քննարկումներ։ Ինչպիսին է արվեստների և արհեստների քաղաքն այսօր, վերջին 10 տարում Գյումրու մշակութային ճաշակն ինչ փոփոխություններ է ենթարկվել։ Այս և այլ հարցերի մասին է ծավալվել զրույցը Գյումրու Վարդան Աճեմյանի անվան պետական դրամատիկական թատրոնի պրոդյուսեր Տիգրան Վիրաբյանի հետ։ Մշակութային ինչ կյանքով է ապրում Գյումրին, ինչ հաջողություններ ու առաջընթաց կա քաղաքում։ Արվեստագետներն ու մշակութային գործիչներն այսօր շատ ասելիք ունեն։ Այս հանդիպում քննարկում է Սերժ Շփման և կարծիքների փոխանակման կարևոր հարթակներից մեկն է։ Մշակութային Գյումրին այսօր միջոցառումը Գյումրու դրամատիկական թատրոնի պրոդյուսեր Տիգրան Վիրաբյանը համարում է շատ կարևոր։ Շատ կարևոր հանդիպում տեղի ունեցավ, ցանկացած ստեղծագործող մարդու համար, կազմակերպիչի համար, մշակութային մարդու համար միշտ կարևոր է լսել հանդիսատեսի իր միջոցառումներին եկող հանդիսատեսի կարծիքը։ Նաև շատ կարևոր է, թե ինչ վերաբերմունք, ինչ գնահատական, ինչ ուղումներ ունեն իրենք անելու։ Եվ այս միջոցառումից հետո բազում բաներ կա, որ մենք պիտի կարողանանք ուղղել, ես և իմ ընկերները, չէ՞ որ այս միջոցառման ընթացքում քննարկվում է ոչ թե միայն իմ առած աշխատանքը, այլ նաև այն քաղաքում են մշակութային իրադարձությունների, որոնք որ կատարվում են ու տեղի են ունենում։ Հանդիպման ընթացքում մասնակիցները բազում հարցեր ունեին կապված Գյումրիում անցկացված միջոցառումների հետ։ Տիգրան Վիրաբյանը պարզաբանում և բացահայտում է կազմակերպչականային հարցերը, որոնք հանդիսատեսի համար բաց էին։ Ասում է, առաջին հայացքից ամեն ինչ հեշտ է թվում, սակայն քաղաքում մեծ միջոցառում կազմակերպելը մեծ պարտությունների հետ է կապված։ Մարդիկ շատ կտրված են հիմնականում միջոցառումների կազմակերպիչների հետ շփումներից։ Իրենք ամեն ինչ շատ ավելի հեշտ են պատկերացնում, հանդիսատեսը շատ հեշտ է պատկերացնում ամեն ինչ։ Տեսեք, մենք խոսեցինք, ինչի Գյումրիում դադարեցին ջազային երեկոները։ Մարդիկ չեն պատկերացնում, թե այդ միջոցառումների կազմակերպման մեջ ինչ հսկայական ֆինանսական ներդրում է պետք, ինչ հսկայական մարդկային աշխատանքային ռեսուրսի ներդրում է պետք, իսկ հանդիսատեսի համար տեսանելի միայն այդ ժամ ու կեսը։ Արդյոք այսօր Գյումրին մշակութային առումով ակտիվ է, թե կամ բազմաթիվ հարցեր, որոնք լուծման կարիք ունեն։ Գյումրեցին բարձրաճաշակ միջոցառումների պակաս ունի, վստահ է Տիգրան Վիրաբյանը։ Գյումրին լավագույն միջոցառումների սով ունի, բարձրակարգ երաշխիքի սով ունի, լավագույն թատերական ներկայացումների հրավերների կարիք ունի, և այսօր Գյումրիի հանդիսատեսը
հերացել է ժանագին սերիալներից, ժանագին համերգներից, այսօր պահանջները փոխվել են այս հանդիսատեսի և մենք պիտի կարողանանք մեզ վերանայել և մենք հասկանանք, թե այսօր մեր հանդիսատեսը մեզանից ինչ է պահանջում և բավարել այդ պահանջները։ Առաջիկայում նախատեսում են մի շարք կարևոր միջոցառումներ, տեղեկացնում է Տիգրան Վիրապյանը, որոնք և մշակութային կյանքը կակտիվացնեն և քաղաքի զբոսաշրջությանը կնպաստեն։ Մշակութային երկու կոմերցիոն առումով երկու կարևորագույն իրադարձություն ենք իրականացնելու Գյումրիում, որը մասնակիորեն նաև կապվում է Սևբերտ ամրոցի հետ։ Մենք մյուս տարի հնարավորություն կունենանք մեր գյումրեցի համաշխարհային մեծության դաշնակահար Տիգրան Համասյանի ձայնասկավառակի շնոր հանդես համերգը կազմակերպել Սևբերտ ամրոցում, այնուհետ մենք ուզում ենք մյուս տարի Գյումրի հրավիրել Ռուսաստանի ժողովրդական արտիստ Սերգեյ Պեզրուկովին, որը նույնպես շատ կարևորագույն մշակութային միջոցառում կլինի։ Արման Գևորքյան, Արման Կասպարյան, Օրագից։ Որայգիս լրատվականը շարունակում է ուշադրության կենտրոնում պահել գյումրեցի հայտնի արվեստագետներին, մշակութային գործիչներին, մտավորականներին և արհեստավորներին։ Մեր հերթական տեսանյութը պատմում է գյումրեցի երաժշտագետ Վարդգես Ադամյանի մասին, պատմում է Լուսինե Փողոսյանը։ Ամյա երաժշտագետ Վարդգես Ադամյանի համար երաժշտությունը մշակույթի ամենանուրբ և նույն ժամանակ ամենաազդեցիկ ոլորտներից մեկն է։ Նա ստեղծել արտահայտվում է խոսքի միջոցով, նկարիչը կտավի միջոցով, երաժշտությունն էլ արտահայտչած ձև է, բայց ի տարբերություն այդ մնացած արվեստների ինքը ժամանակային, այսինքն օդի մեջ հնչող բան է։ Վարդգես Ադամյանի ծնողները երաժիշտներ չեն, սակայն մայրական շառավիղներում աշուղական արմատներ եղել են, և պատահական չէ, որ նա ընտրել է երաժշտի մասնակիտությունը։ Երաժշտական կրթություն ստացել է 10 տարեկանից, ավարտելուց հետո ուսումը շարունակել նախ երաժշտական ուսումնարանում, ապա կոնսերվատորիայում։ Արմեն դպրոցներում աշխատել եմ, փոխ տնօրեն եմ աշխատել, ուսումնական մասի վարիչ եմ աշխատել, տնօրեն եմ աշխատել, հետո էլ այդ բոլոր վարչական աշխատանքներից բացի մասնագիտությունը, երաժշտագիտի մասնագիտությունը չեմ թողել։ Ներկայում Վարդգես Ադամյանն աշխատում է Երևանի պետական կոնսերվատորիայի Գյումրու մասնաճյուղում։ Երաժշտության մեջ դասականին համազոր բարձր է գնահատում ժողովրդական երգն ու մշակույթը։ Առաջին հերթին սիրել եմ ժողովրդական երաժշտությունը, հայկական ժողովրդական երաժշտությունը, հետո նոր դասական երաժշտության մեջ եմ խորացել։ Հիմի էլ է դերկուսը հավասարազոր, հավասար ինձ համար, բանակ ես դասավանդում եմ կոնսերվատորիայում այնպիսի առարկաներ, որոնք կապված են դասական երաժշտության հետ, հարմոնիա, պոլիֆոնիա, գործիքավորում, գործիքագիտություն, միաժամանակ դասավանդում եմ հայ ժողովրդական երաժշտական ստեղծագործություն։ Բազմաթիվ ստեղծագործությունների հեղինակ է Վարդգես Ադամյանը։ Նա բարձր է գնահատվում ինչպես Հայաստանում, այնպես էլ մեր երկրի սահմաններից դուրս։ Իր ստեղծագործություններին Վարդգես Ադամյանը վերաբերվում է այնպես, ինչպես հարազատ ծավակներին։ Ստեղծագործությունը, ուրեմն, նման է ոնց որ ծավակի, դու ստեղծում ես, հետո թև են առնում, թռնում են, գնում և այլևս քոնը չէ տա։ Ինքը թևածում է և գնում է տարբեր կատարողների, դառնում է տարբեր կատարողների, ժողովրդի, սեփականությունը արդեն։ 16 գործ ուղարկել եմ Ավստրիա, ԴԽ անսամբլ կա, տարբեր անսամբլների, տարբեր երաժիշտների կողմից ինչ-որ գործ են ուզում, ստեղծագործություն են ուզում կատարեն, որ այդ ստեղծագործությունը գործիքավորը սարքել տվել են իրանց։ Վարդգես Ադամյանը միայն դաշնամուրի գաղտնիքներին չէ, որ տիրապետում է, նաև երգեհոն է նվագում։ Անգնում սովորելուց բացի ես հաճախել եմ նաև երգեհոնային պաղապմունքների, 3 տարի սովորել եմ երգեհոնի վրա նվագել։ Երկեհոնը ավելի բարդ գործիք է, քան դաշնամուրը, ինչ առումով։ Նախ աշխարհում չկա 2 հատ միանման երկեհոններ։ Նախ եթե երկեհոնը համերգի է գնում, ինչ-որ համերգասրահով պտի նվագի,
այդ երկեհոնի վրա պետք է ինքը ծանոթանար։ Տարիների ընթացքում բազմաթիվ հաջողություններ եւ ձեռքբերումներ է ունեցել երաժշտակետը, սակայն իր ամենամեծ ձեռքբերումը համարում է իր գեղեցիկ ընտանիքը։ Մարդը պետք է ունենա մասնագիտություն, գրագիտություն եւ լավ ընտանիք։ Լուսնե Պողոսյան, Կարապետ Առաքելյան, Օրագից։ Գյումրու վարտանանց հրապարակում սկսվել են քաղաքի գլխավոր թունածառի տեղադրման աշխատանքները, մետաղական հիմնական մահն ամբողջական տեսքի կբերվի մինչև դեկտեմբերի 1-ը, իսկ դեկտեմբերի 20-ին այն արդեն կունենա ավարտուն տեսք։ Թունածառն իր չափերով եւ տեսքով չի տարբերվելու նախորդ տարվա մայր եղևնուց։ Ընդհանուր աշխատանքների իրականացման, մոնտաժի, այնուհետ ապամոնտաժման համար համայնքային բյուջեից 5 միլիոն դրամ է հատկացվել։ Գյումրու քաղաքապետարանի բնակոմունալ բաժնի աշխատակիցներն են կանաչ գեղեցկուհուն բերել, հասցրել են վարտանանց հրապարակ։ Քաղաքկենտրոնական Երևանու մոնտաժային աշխատանքը, ինչպես տեսնեք, արդեն սկսել ենք Երևանից։ Մեր կանխատեսումներով մինչև ամսվա վերջ ամբողջությամբ կավարտենք մետաղական մաս կարկասի հավաքումը։ Ամսի 8-ից հետո ուրեմն կտեղադրենք արդեն ճյուղերը, Երևանում ճյուղերը։ Ճյուղերը արդեն ներկրել ենք, պահեստավորել ենք։ Մետաղական հիմնակամաղքի գնման համար նախորդ տարի հատկացվել էր 5 միլիոն 800 դրամ։ Այս տարի արդեն 5 միլիոն դրամ գումար է հատկացվել ոնացարի տեղադրման աշխատանքների համար։ Ճյուղերի համար գումար չենք հատկացել, ճյուղերը անվճար են տեղափոխել, մենք դիմել ենք Հայաստանի Հանրապետության գյուղատնտեսության նախարարությանը, թույլատրել են մեզ, ուրեմն Լոռու անդարտությունից անվճար ներկրել։ Մենք մեր ուժերով ենք նախապարարտել եւ տեղափոխել ենք Գյումրի, պահեստավորել ենք։ 28 մետր բարձրությամբ գեղեցկուհին իր տեսքով նման է լինելու նախորդ տարվա տոնացարին։ Հնարավոր է շատ փոքր դիզայներական փոփոխություններ կատարվեն։ Մասնագետները երաշխավորում են անվտանգությունը, որը նախորդ տարվա նման կապահովի 3 փոքրիկ եղևնիների միջոցով։ Երաշխիները կա, այդ 3 եղևնիները, փոքր եղևնիները, դրանք նաև ինչպես գիտեք, տակը հագակշիռներ են դրած, բետոնյա, մոտավորապես 1 տոննա 200 կիլոգրամ է յուրաքանչյուրը, հագակշիռներ, որպեսզի կողային քամիների դեպքում ապահովությունը կարողանան, անվտանգությունը կարողանան ապահովել։ Գլխավոր եղևնու տեղադրումը ուրախացրել է անցորդներին, նրանցից շատերը ցանկություն ունեն տոնացառը տեսնել առավել լուսավոր եւ նորարարական մոտեցմամբ զարդարված։ Քանի տարի է, ճիշտ ասած, նույն բանն է, ոնց ես հիշում եմ։ Կուզենանք ինչ որ նորություն լիներ։ Նախորդ տարիների տոնացառը շատ գեղեցիկ էր, ու հիմա որ այդպեսին լինի, ավելի լավ կլինի ու ավելի գեղեցիկը, որ լույսերը ավելի շատ լինեն։ Մի քիչ ավելի ժամանակակից ինչ որ երկրաչափական բաներով շտոնածառից հեռու լիներ, մուշից հա բերեցին կանաչ գնի ավելի դուրս եկա սպիրալաձև։ Գյումրու քաղաքապետարանի բնակոմունալ եւ շրջակա միջավայրի պահպանության բաժնի պետը նշում է, որ ընթացքի մեջ են նաեւ քաղաքի տոնական լուսավորության անցկացման աշխատանքները, առանձնապես փոփոխություններ չեն լինելու։ Նոր շունչ է ստանալու Քրքրքորյանի անվան ճեմափողոցի լուսավորությունը, նոր տոնացառ է տեղադրվելու Անի թաղամասում։ Իսկ Գյումրու գլխավոր տոնացարի տեղադրման աշխատանքները նախատեսվում է ավարտել մինչև դեկտեմբերի 20-ը։ Ալիսա Հակոբյան, Հովհաննես Խաչատրյան, Օրագից։ Միջազգային լրահոս Բաղդադից 100 կիլոմետր դեպի հարավ գտնվող Էլ-Հիլա քաղաքում տեղ ունեցած բեռնատարի պայթյունի հետևանքով մոտ 100 մարդ է զոհվել, որոնց մեծամասնությունը իրանց ուխտագնացներ են եղել։ Բեռնատար մեքենան պայթել է խանութի մոտակայքում, որտեղ հաճախ այցելում են իրանց ճանապարհորդները։ Տասնյակ մարդիկ վիրավորվել են, իսկ մոտակայքում կայանված ավտոմեքենաները վնասվել։ Նշվում է, որ Իսլամական պետությունը ստանձնել է ահաբեկչության պատասխանատվությունը։ Միացյալ Նահանգների հետ կապակցությամբ հանդես է եկել խիստ քննադատությամբ։ Ռուսաստանը պետք է հաշտվի ՆԱՏՕ-ի ընդլայնման հետ, այդ մասին հայտարարել է Դաշնակի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգը։ ՆԱՏՕ-ի գործողությունները կրում են պաշտպանական եւ համամասնական բնույթ, մենք չենք ցանկանում նոր սարը պատերազմ, չենք փնտրում Ռուսաստանի հետ արճակատում, հայտարարել է նա։ Արևելյան Եվրոպայում ՆԱՏՕ-ի ուժեղացումը գլխավոր քարտուղարը բացատրել է պատերազմը կանխելու համար Ռուսաստանին զսպելու քաղաքականությամբ։ Պատասխանելով լրագրողների հարցերին, նա խորհուրդ է տվել Ռուսաստանին հաշտվել ՆԱՏՕ-ի ընդլայնման հետ եւ ընդունել, որ իր հարևանները իրենք են որոշում իրենց ուղին։
Եվրախորհրդանն էլ նոյեմբերի 24-ին քվեարկել է Եվրամիության հնարավոր անդամակցության հարցով Թուրքիայի հետ բանակցությունների սառեցման օգտին։ Հավանություն ստացած բանաձևը իրավաբանորեն պարտավորեցնող բնույթ չի կրում, սակայն արտահայտում է խորհրդանի դիրքորոշումը։ Առաջարկն ընդունվել է 479 կողմ 37 դեմ ձայներով, Եվրախորհրդանի 107 պատգամավոր ձեռնպահ է մնացել։ Թեպետ Եվրախորհրդը ընդունված առաջարկը չունի օրենքի ուժ, այն կարևոր ուղերձ է համարվում Եվրամիության ու դրա անդամ պետությունների ղեկավարությանը։ Ակնկալվում է, որ Թուրքիայի անդամակցության հարցը քննարկվելու է դեկտեմբերին Եվրամիության առաջնորդների գագաթնաժողովի ժամանակ։ Թեման մանրամասնում է Հայկան Հուշարապետյանը։ Նոյեմբերի 24-ին Եվրախորհրդարանը քվեարկություն է անցկացրել Թուրքիայի Եվրամիության անդամակցության շուրջ բանակցությունների սառեցման հարցով։ 479 կողմ 37 դեմ և 107 ձեռնպաձայնով կառույցն ընդունել է Եվրամիությանը Թուրքիայի անդամակցության շուրջ բանակցությունների սառեցման մասին պատմական որոշումը։ Հավանություն ստացած բանաձևը իրավաբանորեն պարտավորեցնող բնույթ չի կրում, սակայն արտահայտում է խորհրդանի դիրքորոշումը։ Մասնավորապես Եվրամիությունը մտահոգ է ՄԱԱՊԱՏՇ-ի վերականգնման շուրջ քննարկումների և լրագրողների ու պատգամավորների ձերբակալությունների պատճառով։ Ընդհանուր առմամբ վերջին ամիսների ընթացքում Թուրքիայի հաղաշրջման փորձին մասնակցության կասկածանքով գործազուրկների շարքերը համալրել է շուրջ 110 000 քաղաքացի։ Երկրում դադարեցվել է 7 թերթի, 193 միության, 1 ամսագրի և 1 ռադիոկայանի աշխատանք։ Անկարան Եվրամիության անդամակցության հայտ է ներկայացրել 1987 թվականին, իսկ Եվրամիություն մտնելու բանակցությունները սկսվել են միայն 2005 թվականին։ Ավելի վաղ Եվրախորհրդանի նախագահ Մարտին Շուլցը գերմանական ԶԼՄ-ներին տված հարցազրույցում քննադատել է Թուրքիայի իշխանությունը երկրում շարունակվող բռնաճնշումների համար նա գոչեր արել Թուրքիայի նախագահին հետ կանգնել բռնածուղուց և սեղմել Եվրոպայի ժողովրդավարության ուժեղացման համար Թուրքիային մեկնած ձեռքը։ Մենք ԵՄՕ-ում պետք է մտածենք, թե ինչ տնտեսական պատժամիջոցներ կարող ենք իրարել Թուրքիայի նկատմամբ։ Այս տարվա վերջին պետք է անցկացվի Մաքսային միության բարեփոխումը։ Ես չեմ կարող պատկերացնել, որ ընդդիմության պատգամավորների և լարագրողների զանգվածային ձերբակալություններից հետո մենք կընդլայնենք Մաքսային միությունը։ Նշենք, որ օրերս Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանը հայտարարել էր, թե Եվրախորհրդանի բանաձևն իրենց համար ոչ մի նշանակություն չի ունենալու։ Եվրախորհրդանի կողմից Թուրքիայի Եվրամիության անդամակցության վերաբերյալ բանակցությունների միակողմանի սառեցման մասին որոշման ընդունումից հետո Թուրքիայի վարչապետ Բինալի Յիլդրեմն առաջին անգամ պաշտոնական մեկնաբանություն է արել թուրքական պետական ՏՌՏ հեռուստալիքի եթերում։ Յիլդրեմն առաջին հերթին կրկին շտապել է Եվրամիությանը հիշեցնել, որ Թուրքիան պաշտպանում է Եվրոպային փախստականների ճգնաժամից։ Եվրամիությունը թունավորող երկու խմբավորում կա՝ Գյուլենականներն ու Քուրդիստանի աշխատավորական կուսակցությունը։ Եվրամիության հետ հարաբերությունների սառեցումը կվնասի Թուրքիային, ընդունում եմ, բայց Եվրոպային 3 անգամ, 5 անգամ ավելի շատ կվնասի։ Իսկ Թուրքիայի Եվրամիության հարցերով նախար և գլխավոր բանակնած Օմեր Չելիքը Ադենայում լրագրողների հետ զրույցում հայտարարել է, որ պետք չէ լրջորեն ընդունել Թուրքիայի Եվրամիության անդամակցության վերաբերյալ բանակցությունների սառեցման մասին Եվրախորհրդանի կայացրած որոշումը, ելնելով նրա անհեռանկարային լինելուց, նրա նպատակներից ու բովանդակությունից։ Գոյություն ունեն ուժեր, որոնք փորձում են այդ որոշմամբ ուղեր ցղել Անկարային, սակայն նրանք պետք է իմանան, որ Անկարան անտեսում է դա։ Եվրոպան պետք է վերլուծի ռազմական հեղաշրջման փորձ վերապրած երկրի հետ համագործակցության ուղիները, որոնք մասնավորապես վերաբերվում են իրական պետության և ժողովրդավարության հարցերին։ Դրանց փոխարեն նրանք որոշել են ստորագրել մի բանաձևի տակ, որը բացասական հետ կթողնի պատմության մեջ։ Չնայած տարաձայնություններին, Եվրամիության դիվանագիտության ղեկավար Ֆեդերիկա Մոգերինին կոչ է արել բաց պահել Թուրքիայի հետ կապի ուղիները։ Թուրքիան արդեն հայտարարել է, որ չի պայքարի ամեն գնով Եվրամիության կազմում հայտնվելու համար փոխարենը կթակի Շանհայի համագործակցության կազմակերպության դուրը։ Բացի այդ, Էրդողանը ձգտում է ամրապնդել երկկողմ հարաբերությունները Ռուսաստանի հետ։ Հիշեցնենք, որ Թուրքիայի անդամակցության հարցը քննարկվելու է դեկտեմբերին Եվրամիության առաջնորդների գագաթաժողովի ժամանակ։ Հայկան Հուշարապետյան, Օրագից։ Դուք դիտում էիք Օրագիծ լրատվականի օրվա գլխավոր թողարկումը։ Այժմ առաջարկում եմ ծանոթանալ մարզաշխարհի նորություններին, իսկ ավելի ուշ նաև եղանագիտեսությանը։ Ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, կհանդիպենք մեր հետագա թողարկումների ընթացքում։ Հայաստան մարզական միության բռնցքամարտի օլիմպիական հերթափոխի մասնակիտացված մարզադպրոցում մեկնարկել է ապրիլյան քառորդյա պատերազմի հերոս, Հայաստանի բազմակի չեմպիոն, Եվրոպայի արծաթե մեդալակիր, միջազգային մրցաշարերի բազմակի մրցանակակիր Վիկտոր Յուզիկովիչի նվիրված հուշամրցաշարը։ Երկու տարիքային խմբերում տարբեր հաստատությունների բռնցքամարտիկները վիճարկում են 19-ամյա տաղանդաշատ մարզիկին նվիրված մրցանակները։ Մարզադպրոցի տնօրեն Շիրակի մարզի բռնցքամարտի ֆեդերացիայի փոխնախագահ Լևոն Միքայելյանն այսպես է հիշում իրենց սանին. Իր մարզումների ընթացքում ունեցավ արդեն արդյունքներ. Մարզի չեմպիոն, հանրապետության չեմպիոն և երկու տարի հետո նա ավելի բարձրացրեց իր կոչումները։
դարձավ Եվրոպայի արժեքային մեդալակիր։ Մենք ճիշտ ասած նրա հետ ունենք շատ հույսեր են կապել։ Նա ուներ այն կարելի ասել ծրագրով, մարտական մտածելակերպով, նա մտածել է, որ 2020 թվականի օլիմպիական խաղերի կարող է ունենալ մասնակից։ Վիկտորը ժամանակակից հայ երիտասարդի վառ օրինակ է։ Նա սովորում էր Օլիմպիական հերթափոխի պետական մարզական քոլեջում, ուներ զինծառայության չմեկնելու երամիա օրինական ժապկետ, սակայն պարտքը հայրենիքի դեկատմապ շատ ավելի զորեղ էր։ Նա ուներ զինվորական ծառայությունից հետ մնալու պրոցես։ Նա սովորում էր Օլիմպիական քոլեջում, որտեղ քոլեջի ուսանողները 3 տարի ազատում են զինվորական ծառայությունից։ Բայց նա վերջի անգամ ես նրան տեսնելու ժամանակ բացատրեցի, ասի, Վիցա ջան, դու ազատված ես, դու կարող ես այդ 3 տարին ընթացքում Եվրոպայի չեմպիոնիս բացի նաև դառնաս աշխարհի կամ արդեն երիտասարդների մեծասակների մասնակցման արդյունքներ ցույց տաս։ Չեն գեզ լովա, ես պետք է գնամ կռվելու։ Սա Սիտուլա բաքսոր դառնաս, ստեղ լավ կսկռվելը, կերտա մին դեր կկռեմ գելովա։ Այսինքն նա իր նույնիսկ ինչ ոնց ասեմ, 5 ազգությամբ հայ չէր, բայց սկական բնիկ հայ բնավորություն, սկական գյումրեցի էր։ Մրցումներն ասում են հետաքրքիր պայքարում, ընդհանրապես վերջին տարիներին Գյումրին իր հանրապետական արդյունքներով հավասարվել է Երևանին, ու նոր սերունդը հաստատուն քայլերով իր ուրույն պատմությունն է կերտում։ Անշուշտ Յուզիկովիչն իր վճռական խոսքը դեռ չեր ասել, ու իր ներուժով կարող էր ընդհուպ պայքարել 32-րդ ամառային օլիմպիական խաղերի վարկանիշային ուղեգրի համար։ Նման մարզիկի հիշատակը երբեք չի խամրի։ Սամվել Աղանյան, Տիգրան Գասաբյան, Օրակից։